Ahmed TV, Haydi Kapamakko, Havaklı Ol, Nesir ve Havaklı Parkı'nın için, o Havaklı Tüm Nere Yine Var Et. O Men Gartem Süksüm Eng Mi Gortzun Geri Tüm Mi Nahariyiz, Hak Sancoş News TV, Mühendarsı Vastatı Kırtamları, Hema Şahırlandı Tüm Nesne, Narek İç Bili Çı Xosun Haşe, Narek İç Yer Yer Umek, Şesi Vastatı TV, Առաքելովսանցա որ մեր արքունի Միքայելն էստեղ առաջին դասավորը բացելու որը այն դրոսները որ մենք ենք անցել ու այս ֆանտաստիկ միջավայրը որ ստեղծվել է բոլորի շնորհիվ սա ավելի խոսքեր չկա եւ հա որպես բառունեան ասած մենք ապագա պիտի համագործակցենք ու ապագա մի երաշխի ֆորմուլ պիտի համագործակցի հայաստանալ որակով պրոֆեսիոնալ հետաքրքիր լավ ու կարծում եմ որ մենք այստեղ հսկայական աշխատանք ունենք միասին անելու ճախացուցվածով դա հրաշալի ֆանտաստիկ միջավայրա շնորհակալ եմ այս հրաշալի վայրը ստեղծելու համար։